Այս նույն տարածքում խորթային միության ժամանակ գործել է Լերմոնտովոյի մանկապարտեզը, սակայն ոչ տիպային շենքում։ Հազար բերակցություն ունեցող ռուսական համայնքի ղեկավարը մանկապարտեզ ունենալը համայնքի համար չափազանց կարևոր է համարում։ Մեր համայնքի համար դա մեծ ուրախություն է, հա, որովհետև համայնքը ոնցորդ է, չի եղել ես ձևի բան, ես ձևի շինություն, ես ձևի հարմարություն, հա, հետո երեխեքը միջև է դպրոց գնալ, արդեն մի բան կիմանան, կզարգանան երեխեքը։ Համայնքը շինաշխատանքների համար դեռ անցած տարի հատկացրել էր 9.5 միլիոն դրամ, իսկ ահա հաջորդ ավարտական փուլի համար Հայաստանի Հանրապետության տարածքային զարգացման հիմնադրամի միջոցով 62 միլիոն դրամ է հատկացվել, որպիսի մանկապարտեզի շինարարությունն ամբողջությամբ ավարտվի։ Պետք է ասեմ, որ Լերմոնտով համայնքը մեր միջին խոշորությամբ համայնքներից է, և այս համայնքում մեզ համար շատ կարևոր էր նախադպրոցական ուսումնական հաստատություն ունենալը, հաշվի առնելով նաև, որ այս համայնքում ապրում են ազգային փոքրամասնություններ։ Ազգային փոքրամասնությունները մեր ուշադրության կենտրոնում են, և մենք առաջնահերթություն տվեցինք հենց Լերմոնտով համայնքին, որպեսզի համայնքում մանկապարտեզ լինի։ Եվ ինչպես տեսնում եք, շինարարությունը ընթացքի մեջ է, և ինձ թվում է շատ կարճ ժամանակում այն ամբողջությամբ կավարտվի և կունենանք մեր հերթական հրաշք մանկապարտեզներից մեկը։ Շինարարությունը իրականացվում է այպոշին ՍՊ-ի կողմից, այսօր աշխատանքների զգալի մասը կատարված են, որոշներն ավարտական փուլում են, որոշներն էլ արդեն ավարտվել են։ Աշխատանքները, որ հաշվում եմ 100%-ով ավարտված, ամբրացման աշխատանքներն է, տորգետացումը լրիվ ավարտված է, փոքր մասնաշենքի 50%-ով առաջի հարկի արդեն ծածկն ենք անում, գազը արածա 100%-ով, գազը շենքը մա, ջուրը քաշածա, օյուղին ենք փորեմ, ինչպես տեսնում եք։ Այսպիսով 26 երեխայի համար կառուցվող նախադպրոցական ուսումնական հաստատությունը ոչ միայն կլուծի փոքրիկների նախնական կրթություն ստանալու հարցը, նաև աշխատատեղերի խնդիր կլուծի։ Համայնքի ղեկավարն ասում է, որ արդեն իսկ որոշվել են, որ հաստատությունում կաշխատեն համայնքի մասնագետները։ Շենքը շահագործման կհանձնվի հունվարի առաջին 10-օրյակում։ Անահիտ Կարապետյան, Արտաշես Միրզոյան, Մոլորակ, Լերմոնտովո։